Բարի լույս, 3 հունվարի 19-ը լրագրող ակոս թերթի խմբագրապետ հրանդինքի սպանության օրն էր։ 2007 թվականի այդ օրը գլխին արձակած կրակոցից նա սպանվեց Ստամբուլի Շիշլի թաղամասում։ Հրանդինքի սպանության 7-րդ տարելիցի կապակցությամբ Ստամբուլում տարբեր ակցիաներ եւ միջոցառումներ են տեղի ունեցել։ ՍիվիլՆեթը շարունակում է հրանդինքի տարելիցի կապակցությամբ հիշել ու հիշատակել հրանդին եւ նրա գործը։ Այս օրերին կարող եք հետևել ՍիվիլՆեթի աշխատանքին եւ ծանոթանալ դինքի կյանքին, սպանության եւ դատավարության մանրամասներին։ 3 Ուկրաինայի մայրաքաղաք Կիևում զանգվածային հավաքները վերսկսվել են։ Դինամո մարզադաշտի մոտ գերագույն ռադայից ոչ հեռու շուրջ 10,000 մարդ էր հավաքվել։ Ցուցարարներն ընդհարվել են ոստիկանության հետ։ Մարդկանցից շատերը դիմակներով ու սաղավարտներով էին։ Ուկրաինայում բողոքի զանգվածային ցույցերը բարբերական բնույթ ստացան, երբ Ուկրաինայի նախագահ Վիկտոր Յանուկովիչը արտաքին քաղաքական կտրուկ շրջադարձ կատարեց եւ հրաժարվեց Եվրոպական Միության հետ ասոցիացիան համաձայնագիր եւ խոր եւ համապարփակ ազատ առևտրի գոտու պայմանագիր ստորագրելուց։ Կանզասի պետական համալսարանում արված հետազոտությունը ցույց է տվել, որ այն մարդիկ, ովքեր ավելի քիչ ժամանակ են դրամադրում նստելուն եւ ավելի շատ ժամանակ ֆիզիկական ակտիվությանը, ավելի քիչ են հակված քրոնիկ, այդ թվում սրտային հիվանդությունների։ Պրոֆեսոր Ռիչարդ Ռոսենկրազի խոսքերով մարդիկ ոչ միայն պետք է ֆիզիկապես ակտիվ լինեն զբոսնելով կամ վարժություններ կատարելով, այլև պետք է կրճատեն նստելու ժամանակը։ Հետազոտողները զննել են 45-ից 106 տարեկան շուրջ 200,000 կնոջ եւ տղամարդու տվյալներ եւ պարզել են, որ նստած ժամանակն անմիջական կապ ունի առողջության եւ կյանքի որակի հետ։ Իսկ Երևանում այս պայծառ 11 աստիճան է, ծանոթացեք եղանակիտեսյանը ամբողջ Հայաստանում։